Խնդիր 465. Աշակերտը տանը գրավոր առաջադրանքները կատարել է 55 րոպեում։ Որքան ժամանակ է նա հատկացրել բանավոր դասերին, եթե սկսել է կատարել հանձնարարությունները ժամը 18:15-ին և վերջացրել է ժամը 20:10-ին։ Մենք գիտենք, որ գրավոր առաջադրանքները կատարել է 55 րոպեում աշակերտը։ Բայց չգիտենք, թե որքան ժամանակ է հատկացրել բանավոր դասերին։ Պարզապես գիտենք, որ բոլոր հանձնարարությունները կատարել է ժամը 18:15-ին և վերջացրել է ժամը 20:10-ին։ Դրա համար 20:10-ից պետք է հանենք 18:15-ը։ 18-ը և 15-ը ցույց են տալիս ժամը, և 15-ը և 10-ը ցույց են տալիս րոպեն։ Կարող ենք գրել 20 ժամ 10 րոպեից հանած 18 ժամ 15 րոպե։ Ինչպես տեսնում ենք, կարող ենք 20-ից անել 18, ժամից անել ժամը, բայց 10 րոպեից 15 րոպեն չենք կարող անել, քանի որ գիտենք, որ 1 ժամը հավասար է 60 րոպե, 20 ժամից 1 ժամը դարձնենք րոպե, 20 ժամից կմնա 19 ժամը, իսկ 1 ժամը կդարձնենք րոպե, հավասար է 60 րոպե, գումարենք 10 րոպեին, կունենանք 70 րոպե։ Հանած 18 ժամ 15 րոպե։ Հավասար է։ Այժմ ժամից կարող ենք անել ժամը, րոպեից կարող ենք անել րոպեն։ 19-ից անենք 18, 1 ժամ, 70 րոպեից անենք 15 րոպե, հավասար է 55 րոպե։ Այժմ մենք ունենք, որ աշակերտը բոլոր առաջադրանքները կատարել է 1 ժամ 55 րոպեում։ Այժմ 1 ժամ 55 րոպեից հանենք 55 րոպեն։ Այսինքն այն ժամանակամիջոցը, որ աշակերտը տանը գրավոր առաջադրանքներն է կատարել։ Հավասար է 1 ժամ 55 րոպեից հանենք 55 րոպեն, 0։ Այստեղ գրենք ընդամենը, բոլոր առաջադրանքները կատարել է այսքան ժամանակամիջոցում, իսկ այս 1 ժամը սա բանավոր դասերի համար։ Ուրեմն աշակերտը բանավոր դասերին հատկացրել է 1 ժամ։ Խնդիր 480. 364 մանրակ պատրաստելու համար բանվորը 4 օր աշխատեց 7-ական ժամ և 3 օր 8-ական ժամ։ 1 ժամում քանի մանրակ էր պատրաստում բանվորը։ Չորս օրում պատրաստել է, չորս օր աշխատել է 7-ական ժամ, նշանակում է, որ չորս օրվա յուրաքանչյուր օրը աշխատել է 7 ժամ։ Երեք օր 8-ական ժամ, նշանակում է, որ երեք օրվա յուրաքանչյուր օրը բանվորը աշխատել է 8 ժամ։
Եվ ընդամենը պատրաստել է 364 մանրակ։ Պետք է իմանանք, թե մեկ ժամում քանի մանրակ է պատրաստել բանվորը։ Առաջին հերթին գտնենք 4 օրում ընդամենը քանի ժամ էլ աշխատել բանվորը։ 4 անգամ 7 հավասար է 28 ժամ։ Երկրորդ հարցով գտնենք 3 օրում ընդամենը քանի ժամ է աշխատել բանվորը։ 3 անգամ 8 հավասար է 24 ժամ։ Հիմա գումարենք 28-ին գումարենք 24, որ իմանանք ընդամենը քանի ժամ է աշխատել բանվորը։ 52 ժամ ընդամենը և պատրաստել է 364 մանրակ։ Հիմա 364-ը կբաժանենք 52 ժամի, որպեսզի իմանանք, թե 1 ժամում քանի մանրակ էր պատրաստում բանվորը։ Երեք 364-ը բաժանենք 52-ի, հավասար է 7։ Յոթ մանրակ։ Ուրեմն պատասխան 1 ժամում պատրաստում էր 7 մանրակ։